Հալելույա։ Այսօր մենք բոլորս գիտենք յուրահատուկ օր է ու մենք նշելու ենք Պենտեկոստեն։ Պենտեկոստեն հունարենից 50 է նշանակում, այսինքն 50-րդ օրը դա այն օրն է հարությունից, մեր Տեր Հիսուս Քրիստոսի փառավոր հարությունից, երբ Սուրբ Հոգին թափվեց երկրի վրա։ Մենք շատ բան գիտենք դրա մասին, բայց այսօր այն օրն է, որ մենք հավատում ենք, որ ուզում ենք նորից ու նորից դրա մասին խոսել, որ ավելի եւ ավելի կարևորենք այն, ինչ որ Աստված մեզ համար արել է։ Ամեն։ Աստված ոչ մի բան չխնայեց ժողովրդի համար, իրեն հավատացողների համար, սկզբից իր որդուն տվեց, Հիսուսին չխնայեց, տվեց, որպեսզի մենք ունենանք հավիտենական կյանք ու հաշտություն Աստծո հետ, ու հետո ուղարկեց իր Սուրբ Հոգին, Ուզում եմ հարցնել, այստեղ կան մարդիկ, ովքեր առաջի անգամ են եկել այսպիսի հանդիպմանը, այսպիսի ժողովին։ Կան մարդիկ, որ առաջի անգամ եկել են։ Մյուս հարցն եմ տալիս, կան մարդիկ, ովքեր Սուրբ Հոգով դեռ մկրտված չեն, որը ուղեկցվում է օտար լեզուներով։ Ահա, դուք եք մեկ, էլ ով կա, որ Սուրբ Հոգով մկրտված չէ, ոնց որ այն փոքրիկը, հա? Այն փոքրիկ բալիկը խիզախ իր ձեռքն է բարձրացնում։ Շատ լավ։ Ուրեմն ես ուզում եմ մի քիչ խոսել Սուրբ Հոգու անձի մասին։ Սուրբ Հոգու։ Երբեք մենք չմտածենք, որ մենք գիտենք ամեն բան Սուրբ Հոգու մասին։ Երբեք մեր հարաբերության մեջ Աստծո հետ այդպիսի իրավիճակ չպիտի լինի մեր ներսում, որ ես ամեն բան գիտեմ ու ինձ չի լինի զարմացնել ինչ-որ բաներով, որովհետև այսքան տարի գալիս ենք եկեղեցի ու շատ բաների մասին խոսում ենք, ամփոփում ենք Աստծո խոսքը, ճիշտ է, բայց մենք մի բան գիտենք, որ ամեն անգամ, երբ մենք գալիս ենք սպասումով, Աստված միշտ հանդիպում է ու խոսում է մեզ հետ։ Ամեն սիրելիներս, գիտեք, Սուրբ Հոգին անձնավորություն է, Սուրբ Հոգին Աստված է, մենք գիտենք դրա մասին, Սուրբ Հոգին մասնակցում էր արարչության մեջ։ Երբ Աստված ստեղծում էր երկինք ու երկիրը, Սուրբ Հոգին մասնակցում էր։ Սուրբ Հոգին մեր Տեր Հիսուսի վրա էր, երբ Հիսուսը սկսեց իր ծառայությունը։ Դրա համար շատ հաջողակ էր մեր Տեր Հիսուսի ծառայությունը, որտեղ Սուրբ Հոգին օգնում էր մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Իր ծառայությունը երկրի վրա այդքան հեշտ չէր։ Սուրբ Հոգին եկել է իրան օգնելու։ Սուրբ Հոգին նաև եկավ ամեն մի հավատացողի կյանքի մեջ, որպեսզի իրան էլ օգնի այս աշխարհում լինել Հիսուսի նման։ Ամեն։ Ու գիտեք, ես այսպես նայում եմ ավետարանին ու տեսնում եմ, որ Հիսուս Քրիստոսը կամաց իր աշակերտներին ծանոթացնում էր Սուրբ Հոգու անձի հետ, որտեղ նա մի բան գիտեր, որ իր ժամանակը ավարտվելու է երկրի վրա, եւ նա պիտի զիջի երկրի վրա տեղը Սուրբ Հոգուն։ Գիտեք, Աստված ամեն բան գիտի։ Սուրբ Հոգին երբ եկավ այս աշխարհ, նա ծառայում էր իր ֆիզիկական մարմնում եւ նա Իսրայելի սահմաններից դուրս չէր գալիս։ Պատկերացնում եք, եթե Հիսուսը մնար երկրի վրա, նա շատ տեղեր չէր կարող այցելել, շատ մարդկանց չէր կարող տեսնել, որովհետեւ նա սահմանափակ էր մարմնի մեջ։ Բայց եկավ մեկ ուրիշը, Սուրբ Հոգին, որը անսահմանափակ է, որը ներկա է ամենուրեք, որը ներկայացնում է Քրիստոսին։ Ու այնքան լավ է, որպեսզի մենք ճանաչենք Սուրբ Հոգուն, որտեղ Սուրբ Հոգին դա ինչ-որ վերացական այսպես ամպ չէ, Սուրբ Հոգին ինչ-որ զգացողություն չէ, ինչ-որ էմոցիա չէ, Սուրբ Հոգին անձնավորություն է, ում հետ մենք պետք է ճանաչենք, ում հետ պիտի հաղորդակցվենք եւ իրան լավ ճանաչենք։ Ու մի քանի բաներ ուզում եմ ուղղակի այն բաները, որ դուք գիտեք, նորից կարդալ այդ ամեն ինչը, ու ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին այստեղ է, որ բոլորից լավ ինքը կարող է իր մասին ներկայացնել։ Ամեն։ Ու ես էլ կարիք ունեմ, որ Սուրբ Հոգին ինձ օգնի, որ երբ ես իր մասին խոսում եմ, որտեղ ես խնդրել եմ, որ Սուրբ Հոգին այսօր ինքը դիպչի մեզ յուրաքանչյուրիս, որպեսզի ինչ որ բան փոխվի մեր կյանքերում, մեր հարաբերությունների մեջ, որ ամեն անգամ, որ մենք գալիս ենք, նույնը չգնանք, ինչ որ բան փոխվի մեր կյանքում, ամեն։
Ու մենք մի բան գիտենք, որ Սուրբ Հոգին դա խոստմունքի հոգին է, խոստմունքի։ Հովհաննեսի 14:16-ում Հիսուսը այսպես ասում. Ես կաղաչեմ Հորը, եւ նա կտա ձեզ ուրիշ մխիթարիչ, որ ձեզ հետ հավիտյան կլինի։ Ձեզ հետ հավիտյան կլինի։ Հիսուսը իր մասին էլ ասում էր. Ես ձեզ հետ կլինեմ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Ու նա ասում է, որ Սուրբ Հոգին կլինի ձեզ հետ հավիտյան։ Նա ձեզ չի թողնի։ Ամեն ինչ հիասքանչ խոստում։ Ուրեմն Հայրը խոսացել է Հիսուսի հետ, որ երբ դու քո փրկության ծրագիրը ավարտես, ես խոսք եմ տալիս, որ պիտի ուղարկեմ Սուրբ Հոգին, որ քեզ հավատացողները մենակ չմնան։ Եվ նա նույնպես ասում է, որ Սուրբ Հոգին դա ճշմարտության հոգին է, որին աշխարհը չի կարող ընդունել, որովհետև չի ճանաչում նրան, բայց դու ճանաչում եք նրան, որովհետև նա ձեզ հետ կլինի ու ձեր մեջ կլինի։ Թող Աստված այսօր մեզ օգնի իրականում այդ բանը հասկանալ, ինչ է նշանակում, երբ կենթանի Աստծո Սուրբ հավիտենական հոգին բնակվում է մեր մեջ, ու նա մեզ հետ է, ամեն, նա մեզ հետ է։ Երբ մենք գիտակցում ենք, ով է մեր մեջ բնակվում, այն ժամանակ մենք խիզախ ենք, մենք էլ չենք վախենում ինչ-որ բանից, որտեղ գիտենք Աստված իր հոգուց տվեց նաև մեզ։ Դա այն հոգին է, որով ինքը ստեղծեց մարդուն, առաջին մարդուն, եւ այդ հոգին դրեց իր ներսը, ու նա դարավ կենթանի շունչ։ Աստված իր հոգին էլ դրեց մեր մեջ, ու դա մեծ առավելություն է այսօր մեզ համար։ Մխիթարիչ, դա հունարեն պարակլետոս բառն է, որը նշանակում է եւ մխիթարիչ, դա նշանակում է եւ օգնական, նշանակում է եւ բարեխոս։ Համաձայն եք, որ այդ երեք Սուրբ Հոգու աշխատանքին մենք շատ կարիք ունենք։ Մենք կարիք ունենք մեկին, ով որ մեզ մխիթարի։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մենք այսօր ունենք մեծ հույս, որ մենք մենակ չենք։ Սուրբ Հոգին բնակվում է մեր մեջ, ու նա եկել է, որպեսզի քեզ օգնի, քեզ մխիթարի, այն ժամանակ, երբ քեզ այս աշխարհը հարվածում է, երբ այս աշխարհը քեզ շատ մարտահրավերներ այսպես գցում, ու դու երբեմն նեղվում ես քո սրտում, Սուրբ Հոգին քեզ մխիթարում է, ամեն, քեզ մխիթարում է, որպեսզի դու էլ կարողանաս մխիթարել նրանց, ովքեր այս աշխարհում ապրում են առանց մխիթարիչի։ Դրա համար այն ինչի համար եկել է Սուրբ Հոգի մեր կյանքի մեջ, դա մեծ պատասխանատվություն է։ Սուրբ Հոգին չի եկել, որ ուղղակի քեզ լավ լինի։ Նա եկել է, որ քեզ լավ լինի, որպեսզի դու էլ օգնես մեկ ուրիշին, որ իրան էլ լավ լինի։ Ամեն, ու դա այնպես լավ է, որ մենք ունենք այս երկրի վրա մի հիասքանչ միսիա, որ մենք կարող ենք անել իրար հետ միասին, որ մենք ոչ թե մենակ մտածենք դրա մասին, որ ինձ լավ լինի, այլ մենք կարողանանք Սուրբ Հոգով այնքան զգայուն լինել, որ տեսնել, որ մեր շուրջը այնքան տխուր մարդիկ են ման գալիս, այնքան մտահոգված մարդիկ են ման գալիս, այնքան նեղված, այնքան հիվանդ մարդիկ են մեր շուրջը գտնվում, իրան կարիք ունեն մխիթարությանը։ Ու այսօր մեզանից յուրաքանչյուրը, այսօր դու հույսն ես այս աշխարհի համար։ Դու հույսն ես։ Ամեն, դու հույսն ես։ Դու պատկերացնում ես, երբեք մի մտածի, որ դու ոչ մի բան չես կարող անել, կամ դու նշանակություն չունես, կամ ով է քեզ ճանաչում։ Ինչ պարտադիր է, որ մեզ ինչ-որ մի հայտնի մարդը ճանաչի, կարևորը ամենահայտնին է ճանաչում, երկնքի ու երկրի արարիչը, չէ՞։ Կարևորը նա մեզ ճանաչում է, ու նա մեզ տվել է այդպիսի հիասքանչ կոչում, որ մենք օգնենք այս աշխարհին, որը գնում է դեպի կորուստը։ Ամեն, դու օգնես։ Երբեք մի մտածի, որ քո դարդը ավելի մեծ է, որ քո ցավը ավելի խորն է։ Երբեք մի մտածի դրա մասին։ Միշտ մտածի, որ Հիսուսի ցավը ավելի մեծն էր։ Եվ այն մտահոգությունը, որ ունի մեր Հայր Աստվածը, այս աշխարհի մարդկանց մասին համար, ովքեր գնում են դեպի կորուստը, գիտեք, ես մտածում եմ շատ լավ է, որ մենք այդ բաները զգանք, որ մեր սիրտը այսպես Աստծո սրտի ռիթմի հետ բաբախի, ու մենք միշտ բաց լինենք նրա համար, որ անենք այն, ինչ որ Աստված ուզում է, որ դու անես, որտեվ երբ դու կատարում ես Աստծո կամքը, այն ժամանակ դու այնքան բավարարված ես, քո երջանկությունը նրանում է, որ դու օգնում ես ուրիշներին։ Ամեն, սիրելիս։
Ամեն։ Նույնպես մենք ինչպես մարդ կարիք ունենք օգնությանը, ու խոսքը ասում է Սուրբ Հոգին մեզ օգնում է մեր տկարությունների ժամանակ։ Ոչ մեկը չմտածի, որ ինքը սուպերմեն է, այսինքն ինքն է ամենաուժեղը։ Ինչքան էլ մարդու այսպես մկաները ուժեղ լինեն, պարապած լինեն, կամ միևնույն է, նա կարող է հոգով ընկճվի, նա կարող է մարմնով ուժեղ լինի, բայց հոգով ընկճվի, մտքով այսպես խառնաշփոթության մեջ լինի, այսինքն գտնվի այնպես իրավիճակի մեջ, որ օգնության կարիք ունի։ Այսօր դու մենակ չես։ Սուրբ Հոգին, որը օգնական, ինչպես օգնական ուղարկվել է այս աշխարհ, նա քո մեջ է, նա քեզ հետ է, որ քեզ օգնի։ Նա քո մեջ է ու քեզ հետ է, որ քեզ օգնի։ Ամեն։ Աստված մեզ ապահովել է ամենալավագույն օգնությունով, որը գերբնական օգնություն է։ Ամեն, որը ավելի մեզ արագ է հասնում, քան թե շտապօգնությունը։ Ամեն սիրելիներս։ Ու դա նրա համար է, որ դու կարողանաս Սուրբ Հոգու նման օգնել ուրիշներին։ Մյուս Սուրբ Հոգու կոչումը նա է, որ ինքը բարեխոսում է։ Ինքը բարեխոսում է, քո համար է բարեխոսում։ Երբ մենք Սուրբ Հոգով մկրտվում ենք, մենք սկսում ենք խոսել նոր լեզուներով։ Մեր միտքը այդ բանը չի հասկանում, բայց Սուրբ Հոգին դնում է մեր լեզվի վրա գերբնական բառեր, ու այդ բառերի միջոցով նա հայտնում է այն կարիքը, որը դու ունես, այն կարիքը, որը քո բարեկամը ունի, այն կարիքը, որի մասին դու գաղափար չունես, նա բարեխոսում է։ Ուշադրություն դարձրեք, Սուրբ Հոգին բարեխոսում է, ոչ թե չարախոսում է։ Մեծ տարբերություն կա, որովհետև կա նաև չարախոսը, բայց մեր Սուրբ Հոգին, որը մեր մեջ է բնակվում, Աստծո Սուրբ Հոգին, նա բարեխոսում է, ամեն։ Մենք պետք է զանազանենք ոնց է Սուրբ Հոգին բարեխոսում։ Դրա համար Սուրբ Հոգին բարեխոսում է ամենավատ մարդկանց համար էլ։ Այն մարդկանց համար, ովքեր Աստծո դեմ են դուրս գալիս, Աստված բարեխոսում է, որովհետև Աստված սիրում է ամենին, ամեն, եւ այդ սիրո հոգին նա դրել է մեր յուրաքանչյուրի մեջ, ամեն, սիրելիներս։ 26 համարում այս նույն գլխի ասում է Մխիթարիչը Սուրբ Հոգին, որին Հայրը կուղարկե իմ անունով, կսովորեցնե ձեզ ամեն բան եւ կհիշեցնի այն ինչ որ ես ձեզ ասել եմ։ Կհիշեցնի, կսովորեցնի։ Մեզանից ոչ մեկը այն մակարդակի չի հասնի, որ ամեն բան իմանա, որտեղ ամենագետը Աստված է։ Ու մենք ժամանակ առ ժամանակ կարիք ունենք պատսկասկայի, ամեն, որ մեզ Աստված հուշի, ինչ անել, ոնց անել, երբ անել, ում հետ անել, որտեղ անել։ Դրա համար սիրելիներս, պետք է լավ ճանաչել Սուրբ Հոգուն, ամեն, Աստված մեզ տվեց իր հոգին, որպեսզի մենք յուրաքանչյուրս ոչ մի բանի կարիք չունենանք, որպեսզի այս երկրի վրա մենք ուժեղ լինենք, հաղթող լինենք, իմաստություն ունենանք երկնային ու մենք կարողանանք երկրի վրա Հիսուսին ներկայացնել, ամեն Սուրբ Հոգու օգնությամբ, դա շատ կարևոր է։ Միտեղ էլ ուզում եմ կարդալ դա Հովհաննեսի 15-րդ գլխի 26-րդ համարն, ասում է, երբ գա Մխիթարիչը, որին ես կուղարկեմ հորից, ճշմարտության հոգին, որը հորից է գալիս, նա կվկայի իմ մասին։ Ահա, ինչ է անում նաև Սուրբ Հոգին, վկայում է Հիսուսի մասին։ Վկայել նշանակում է ականատես լինել։ Ինչի մասին դու տեղյակ ես, ինչը դու տեսել ես, դու դրա մասին կարող ես պատմել։ Ինչ է տեսել Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին ամեն բանին մասնակցել է, աշխարհի արարմանը, Հիսուսի ծնունդին, այն խորհրդին, երբ երրորդությունը երկնքում մտածում էին, ոնց պիտի գա մեր Տեր Հիսուսը, երբ նա ծնվեց, Սուրբ Հոգին օգնեց, որ Հիսուսը ծնվի, Սուրբ Հոգին մասնակցում էր բոլոր Հիսուսի քոքարոզներին, բոլոր Հիսուսի հրաշքներին, Սուրբ Հոգին նաև մասնակցում էր Գեթսեմանում, Սուրբ Հոգին նաև մասնակցում էր Գողգոթյան խաչի վրա, նա օգնում էր Հիսուսին, որ ինքը կարողանա դիմադրել այդ բոլոր չարչարանքները ու տանջանքները, ամեն, դրա համար Սուրբ Հոգին ներգործեց մեր Տեր Հիսուսի մարմնի մեջ ու հարություն տվեց իր մեռելներից, նա գիտի ինչ է նշանակում մեռածին հարություն տալ, Սուրբ Հոգին հաղթել է մահը,
Ու այդ մահը հաղթող հոգին այսօր բնակվում է մեր յուրաքանչյուրի մեջ, սիրելիներս։ Ցավը հաղթող հոգին քո մեջ է բնակվում։ Թող Տերը իրականում բացի մեր միտքը, բացի մեր սրտի աչքերը, որ մենք ճանաչենք։ Մենք ինչ որ չափով ճանաչում ենք, բայց մեր կյանքը փոխվում է, երբ իրականում գալիս են նոր հայտնություններ։ Հիսուսը հարություն արավ Սուրբ Հոգու օգնությամբ։ Գերեզմանը չկարողացավ պահել Հիսուսին, դրա համար Սուրբ Հոգին կարող է այսօր խոսել, վկայել, օգնել, հասկացնել մեզ ինչ է նշանակում հարությունը, նշանակել ինչ է նշանակում հաղթել մահը, հաղթել մեղքը, ամեն։ Նա կարող է օգնել քեզ տեսնել Հիսուսին, կարող է օգնել քեզ Հիսուսի հետ քայլել, կարող է օգնել Հիսուսի սիրտը ճանաչել, միտքը ճանաչել, ամեն։ Ամեն։ Մենք ամեն մեկս մեզանից այսօր ունենք մեր անհատական հանդիպումները Աստծո հետ, մեր փորձառությունը Աստծո հետ, ու մենք կարող ենք վկայել։ Հարցը, ինչքանով ենք մենք վկայում դրա մասին։ Միգուցե դա դարձել է մեզ համար արդեն սովորական։ Դե լավ, դե այս օրը ես Հիսուսը ինձ հանդիպեց, ես Հիսուսին Տեր դավանեցի, Սուրբ Հոգով մկրտվեցի, ու մենք այն ինչ որ գերբնական է, մենք դարձնում ենք բնական մեր կյանքում։ Ու դադարում ենք Հիսուսի մասին վկայել։ Ես ուզում եմ մի խիզախ հարց տալ յուրաքանչյուրին։ Այս տարվա մեջ, արդեն 5-րդ ամիսն ավարտվում, քանի հոգու հետ ես դու աշխատում, քանի հոգուն ես դու վկայել, քանի հոգուն ես դու աշակերտում, քանի հոգու համար ես դու աղոթում, որ դառնա Հիսուսին։ Թե մենակ ապրում ենք Հիսուսի հետ, որ մեզ լավ լինի, սիրելիներս, Սուրբ Հոգին եկավ, որ բորբոքի մեր մեջ այդ սրտացավությունը կորածների հանդեպ։ Մարդը ինքը իրանով շատ էգոիստ է, ես էլ եմ այդպես, բայց դրա մեջ չեմ, որովհետև ես ապրում եմ ինչպես նոր մարդ, ինչպես էլ դուք։ Դրա համար, սիրելիներս, եկեք թույլ տանք, որ Սուրբ Հոգին ղեկավարի մեր կյանքը, որ ինքը իշխի մեր կյանքում, որ մենք իր զգացմունքներով լցված լինենք, որովհետև այսօր, եթե դու մտածես, ինչն է ամենակարևորը Աստծո համար, մի պահ մտածի, Տեր, ինչն է այսօր ամենակարևորը քո համար, ինչ եք մտածում, Աստված ինչ կպատասխանի։ Ես մտածում եմ նա կասե, այսօր ինձ համար ամենակարևոր են այն մարդիկ, ովքեր դեռ ինձ հետ չեն հանդիպել։ Ինձ համար կարևոր են։ Ու Սուրբ Հոգին եկել է, որ Հիսուսի մասին պատմի, Հիսուսի մասին։ Հիսուսը ասել է, Սուրբ Հոգին երբ գա, նա իրենից, իր անձից չի խոսելու։ Նա վերցնելու հորից և ինձանից ու խոսելու է։ Նա փառավորել է հորը և ինձ։ Այդպիսին է երրորդության հարաբերությունը։ Հիսուսը եկավ փառավորեց ու բարձրացրեց հորը, ու միշտ ասում էր ոչ թե իմ կամքը, այլ հոր կամքը, Սուրբ Հոգին էլ եկավ, նա հիասքանչ գործ է անում այսօր աշխարհով մեկ։ Նա հիասքանչ գործ է անում մեր յուրաքանչյուրի սրտերում, պատկերացնում եք, բայց նա իրենը չի, ինքը իրեն չի բացահայտում, նա Հիսուսին է բացահայտում, որովհետև Հիսուսն է փրկիչը այս աշխարհի, որովհետև Հայրը ամեն բան իր ոտքերի տակ է դնում, ամեն, այս բաները շատ կարևոր են, սիրելիներ։ Հիմա եկեք գնանք Գործկարակելոց գիրքը, ու այստեղ մենք հանդիպում ենք այն օրվանը, երբ Սուրբ Հոգին թափվեց աշխարհի վրա, ավելի ճիշտ, այո, եկավ այս աշխարհ, բայց թափվեց նրանց վրա, ովքեր Հիսուսի աշակերտներն էին։ Ուրեմն Գործկարակելոց 1-րդ գլխից, մինչև որ ես կարդամ 8-րդ համարը, տեսեք, Հիսուս աշակերտները Հիսուսի հարություն առած Հիսուսի հետ մի որոշ ժամանակ հանդիպում էին, շփվում էին, նա շարունակում էր սովորեցնել Աստծո արքայությունը, ինչու, որտեղ դա շատ կարևոր է, սիրելիներս, սա շատ կարևոր է։ Քո համար կարող է կարևոր է մենակ
քո կյանքը, քո տունը, քո երեխաները, բայց Աստծո համար կարևոր են բոլորը։ Ու Աստված ուզում է մեր սիրտը լայնացնի մի քիչ, որ մենք մենակ ոչ թե մեր մասին մտածենք, այլ մենք մեր կողքինի մասին էլ մտածենք, որտեղ դու չես կարող մտածել բոլոր աշխարհի մասին, բայց դու ունես պատասխանատվություն մտածել նրա մասին, ում դու ճանաչում ես, ում քո աչքերը տեսնում են, ում մասին դու լսում ես, ամեն։ Ինչու է Աստված այդ բանը անում, որպեսզի քեզ դարձնի մասնակից իր հավիտենական ծրագրի մեջ։ Ամեն։ Հիմա ու Հիսուսը աշակերտներին շատ բաներ էին հետաքրքրում 6-րդ համարից կարդամ ու տեսեք ասում է եւ նրանք մեկտեղ գալով հարցնում են նրան եւ ասում Տեր այս ժամանակումն ես կանգնեցնում Իսրայելի թագավորությունը բնական բան են մտածում այսօր մեզ էլ է հետաքրքիր ինչ կլինի Հայաստանի հետ ճիշտ է Տեր ինչ կլինի մանավանդ շատ պատասխանատու մեզ օրեր են սպասում Տեր ինչ կլինի Հայաստանի հետ Աշակերտներին էլ էր դա հետաքրքրում տեսնենք ինչ է պատասխանում Հիսուսը եւ Հիսուսը ասեց նրանց ձեր բանը չգիտենալ ժամերը եւ ժամանակները որ հայրը իր իշխանությունը դրավ բայց դուք զորություն կառնեք երբ որ հոգին ձեզ վրա կգա եւ իմ վկաները կլինեք Երուսաղեմում եւ բոլոր Հրեաստանի եւ Սամարիայի մեջ մինչեւ երկրի ծայրերը Այսինքն այսօր մենք շատ հարցեր ունենք, որը վերաբերվում է ընտանիքին, վերաբերվում է երկրին եւ այլն։ Բայց Աստված այսօր ուզում է մեզ հիշեցնել, որ իր Սուրբ Հոգին նա ուղարկել է, որ դու զորություն առնես։ Ու այդ զորությունը բնական չէ, դա գերբնական զորություն է։ Ու այդ զորության նպատակը ո՞րն է, որ դու կարողանաս Հիսուսի մասին պատմել։ Ինչու պատմել Հիսուսի մասին, որտեղ նա է պատասխանը բոլոր այս աշխարհի հարցերին, այս աշխարհի խնդիրներին Հիսուս Քրիստոսն է պատասխանը։ Հիսուս Քրիստոսն է քո հարցերի պատասխանը, քո ընտանիքի հարցերի պատասխանը։ Հիսուս Քրիստոսն է։ Ամեն։ Հիսուս Քրիստոսն է։ Հիշիր այդ բանը։ Այդ զորությունը եկել է քո վրա, որ դու հիշես ով է քո մեջ բնակվում եւ ով է կարևորը քո կյանքում ու երբ դու վկայես Հիսուսի մասին դու պատմես ով է Հիսուսը ինչի համար եկել է ինչ կարող է անել ինչքան նա սիրում է մարդկանց այն ժամանակ Աստված կլրացնի քո կարիքները ամեն սիրելի Աստծո ժողովուրդ Հիսուս ասել է սկզբից փնտրեք Աստծո արքայությունը, սկզբից դա փնտրեք, ինչը Աստված մեր թշնամին է, ոչ, նա գիտի քո կարիքները, նա գիտի քո հարցերը, նա գիտի քո պարտքերի մասին, նա գիտի քո ցավերը, ամեն բան նա գիտի, բայց նա նաև ուզում է, որ դու էլ իմանաս, ով է քո մեջ բնակվում, Սուրբ Հոգին, Աստծո Հոգին, որը գերբնական է, որը գերբնական զորություն է, որը աստվածային իմաստությունն է, որը աստվածային սերն է, որը Աստծո խաղությունն է, որը քո մեջ բնակվում է։ Ամեն։ Ինչքանով դու այդ բանը ճանաչում ես, որ խիզախ լինես։ Հալելույա։ Գիտեք, երբեմն Աստված ինձ շատ անգամ օգնել է, որ ես շատերի նման կենտրոնացած չլինեմ իմ հարցերի վրա, որովհետև երբեմն, որ ես հանդիպում եմ ինչ-որ հարցերին, որ ինձ տխրեցնում էին, ու ես դրա վրա կենտրոնանում էի, մենք չենք էլ նկատում, բայց երբ դու կենտրոնանում ես մտքերով, այդ հարցը քեզ փուլ է տալիս, այսպես, իշխում է քեզ վրա, ու գիտեք մի անգամ Սուրբ Հոգին ինձ ասեց, վերկաց քո տնից ու գնա այս մեկին այցելիր, վերկաց ու գնա, բայց ես իմ ներսում մտածում է, ախր ես էլ կարիք ունեմ, որ մեկն էլ ինձ այցելի, ես հիմա նենց տրամադրություն ունեմ, ես հիմա այսպիսի չգիտեմ խառնված մտքերի մեջ եմ, մեկն էլ կա, ես էլ կարիք ունեմ, Սուրբ Հոգին ասեց վերկաց և գնա, ես վերկացա դուրը բացեցի ու գնացի, գիտեք ես եկա մեկի տունը, ով որ այսպես կոտրված սրտով էր, պրոբլեմներ, հիվանդ էր, ու ես ինձ նայում եմ իրան, ես հո չեմ եկել իրան ասելու, գիտես ինչ, ես էլ կարիք ունեմ, արի իրար հետ նստենք լաց լինենք, չէ,
Ես այդ բանը թույլ չեմ տվել, որտեվ իմ մեջ թասիբ կա Աստծո հանդեպ։ Ոնց։ Ես Աստված ուդեմ ու ես ասեմ, որ ես այսպիսի տրամադրության մեջ եմ, երբ դու մենակ ես քեզ հետ, դու կարող ես պարտվես։ Դրա համար Աստված ուզում է, որ դու իմանաս դու մենակ չես, Աստված քեզ հետ է։ Ու Աստված քեզ հաղթող է անում, երբ դու քո սահմանափակումներից դուրս ես գալիս ու գնում ես մեկին օգնելու։ Ու այդ մեկը սկսեց պատմել իր դարդերը, իր հոգսերը, իր խնդիրները եւ այլն, ու ես սկսեցի, գիտեք, պատմել Հիսուսի մասին։ Ու այնպիսի տիրոջոցությունը եկավ, երբ ես սկսեցի Հիսուսի մասին պատմել, Սուրբ Հոգու ներկայությունը եկավ։ Այդ մարդու վիճակը փոխվեց։ Մենք աղոթեցինք, ինքը փոխվեց ու ես փոխվեցի։ Ես նույնը չէի, որ ես վերադարձա տուն։ Ինչու՞։ Որովհետև Սուրբ Հոգին ինձ օգնեց, որ ես իմ ճահիճից դուրս գամ։ Ամեն։ Դրա համար Հիսուսի մասին վկայելը դա լավագույն տարբերակն է, սիրելիներս, որ դու կարողանաս դուրս գալ քո սահմանափակումներից, քո հոգնածությունից։ Ամեն, երբ դու հոգնած ես ու դու թարմության կարիք ունես, գնա մեկին պատմի Հիսուսի մասին, որտեղ Հիսուսն է թարմություն տվողը, ինքն է նորոգողը, ամեն։ Ու նա մեզ տվեց իր Սուրբ Հոգին, ոչ թե դրա համար, որ Սուրբ Հոգին լինի բանդարկված մեր ներսում, այլ նա տվեց մեզ Սուրբ Հոգին, մեր հոգու մեջ դրեց, Աստվածային Հոգին դրեց մարդկային հոգու մեջ, որպեսզի մենք համագործակցենք Աստծո Հոգու հետ։ Ոչ թե մենք թելադրենք մեր տրամադրությունից եղածը, այլ որ մենք խոնարհվենք ու կատարենք այն, ինչի համար Աստված ուղարկել է Սուրբ Հոգուն, ամեն։ Աստծո ժողովուրդը չպիտի սահմանափակի Սուրբ Հոգուն։ Մենք պետք է թույլ տանք, որ Սուրբ Հոգին կառավարի մեր կյանքը։ Ամեն, որովհետև Սուրբ Հոգին նոր կտակարանում Հիսուսի հարությունից հետո այնպես մի հրաշք եղավ, որ Սուրբ Հոգին թափվեց, եկավ ամեն մի մարմնի վրա։ Առաջ մենակ քահանայի վրա էր, մենակ թագավորի վրա էր եւ մարգարեի վրա էր, այսօր ամեն մի մարմնի վրա, այսինքն աղջիկների, տղաների, մեծերի, փոքրերի վրա է գալիս Սուրբ Հոգին։ Ինչու, որտեվ Աստված ուզում է, որ ժողովուրդը ճանաչի, որ ինքը կա, որ ինքը կարող է հարցեր լուծել, ամեն։ Տեր Հիսուսն է իր հոգով հարցեր լուծում, ոչ թե ինչ որ մեկը։ Ամեն, հիմա եկեք կարդանք այդ հիասքանչ պահը, երբ եկավ Սուրբ Հոգին, Գործկարագիլոս 2-րդ գլուխը, ու մենք կկարդանք առաջի համարից, 2-րդ գլուխ առաջի համարից, մենք նորից ուղղակի գնանք այդ իրադարձությունների մեջ, եւ երբ որ Պենտեկոստի օրերը լրացան, ամենքը միաբան մեկտեղ էին, որտեղ մեր Տեր Հիսուսը ասել է Երուսաղեմից չհեռանաք։ Նենց հետաքրքիր է, Մատթեոսի մեջ վերջի գլխում ինքը ասում է գնացեք ամբողջ աշխարհով մեկ ու բոլոր ազգերը աշակերտեցեք։ Բայց հետո ինքը ասեց Երուսաղեմից չհեռանաք, սպասեք, երբ գա խոստմունքի Հոգին, երբ գա, այսինքն ազգերը աշակերտելու մնում է ուժի մեջ։ Մենակ այստեղ մի բան է շատ անհրաժեշտ, Սուրբ Հոգու օգնությունը։ Ամեն, մենք չենք կարող վեր կենալ առանց Սուրբ Հոգու գնալ ինչ որ բան անել։ Սուրբ Հոգին է օգնում մարդուն ճանաչեցնել Հիսուսի հետ, որտեղ Սուրբ Հոգին օգնական է։ Ինչ է նա անում։ Մի քարոզիչ այնքան հետաքրքիր ձևով դա ներկայացրեց, ասեց, երբ դու բարեխոսում ես մեկի փրկության մասին, Սուրբ Հոգին գալիս է այդ մեկի ձեռքը բռնում այսպես եւ ուղիղ տանում դեպի ում, դեպի Հիսուսին։ Այո, Սուրբ Հոգին է այդ աշխատանքը անում։ Ամեն։ Հիմա տեսեք, ինչ եղավ, իրանք միաբան էին։ Ինչ լավ է միաբանությունը, որտեղ կա տեսիլք, այնտեղ կա միաբանություն, որտեղ կա Սուրբ Հոգի, այնտեղ կա միաբանություն։ Ամեն։ Սիրելիներս, ուզում ենք, որ մեր տներում լինի միաբանություն։ Շատ կարևոր է, որ Տիրոջ ներկայությունը այնտեղ լինի։ Ու ասում է, եւ հանկարծակի երկնքիցը մի հնչում եղավ, սաստիկ փչող քամու պես, եւ լսրեց բոլոր տունը, ուր նստած էին, եւ երևացան նրանց բաժանված լեզուները, ինչպես կրակից, եւ նստեց նրանց ամեն մեկի վրա, եւ ամենքը Սուրբ Հոգով լցվեցան, եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։
դա լիովին ուրիշ լեզուներ էին ու այստեղ ասում է եւ Երուսաղեմում բնակված էին հրյաներ Աստվածա վախ մարդիկ երկնքի տակի ամեն ազգերից եւ երբ որ այն ձայնը եղավ բազմությունը եկավ մեկտեղ եւ գիտվեցավ որովհետեւ ամեն մեկը լսում էր նրանց որ իր լեզվով խոսում էին մենք գիտենք որ երբ Բաբիլոնի աշտարակի կառուցման մեջ մարդիկ միաբանվել են որ Աստծո դեմ դուրս գան Աստված բաժանեց իրանց լեզուները բայց այստեղ Աստված մի ուրիշ հրաշք անում նա տալիս է լեզուներ որը կմիաբանի իր հետ կմիաբանի ամեն այսինքն բոլոր տարբեր մարդիկ կանայք տղամարդիկ փոքրեր մեծեր ովքեր Սուրբ Հոգով մկրտվեն նրանք ինչ են անում միաբանվում են միանում են Աստծո հետ ու երբ դու միաբանվում ես Աստծո հետ քեզ հեշտ կլինի միաբանվել մյուս եղբոր կամ քրոջ հետ ամեն սիրելիներս ու տեսեք ինչ է կատարվում բոլորը զարմացած էին ու ես ուզում եմ կարդալ այստեղից 15 համարից Պետրոս Առաքյալի խոսքերը որ ինքը մեջ բերում է անուն Հովելի մարգարեությունից ասում է եւ Պետրոսը վեր կացավ այն 12-ի հետ եւ ձայնը բարձրացրեց եւ նրանց հետ խոսեց ով Հրեաստանի մարդիկ եւ ամենքը որ բնակված եք Երուսաղեմում սա ձեզ հայտնի լինի եւ իմ խոսքերին ականջ դրեք որովհետեւ չէ թե ինչպես դուք եք կարծում սրանք հարբած են որովհետեւ օրվա երրորդ ժամն է այլ սա Հովել մարգարեի ձեռովը ասվածն է եւ կլինի յետի օրերումը ասում է Աստված որ իմ հոգուցը կտափեմ ամեն մարմնի վրա եւ ձեր որդիները եւ ձեր աղջիկները կմարգարյանան եւ ձեր երիտասարդները տեսիլքներ կտեսնեն եւ ձեր ծերերը երազներ կտեսնեն եւ իմ ծառաների վրա եւ իմ աղախիների վրա էլ այն օրերում իմ հոգուցը կթափեմ եւ կմարգարյանան եւ նշաներ կտամ վերևիցը երկնքումը եւ նշաներ ներքևը երկրումը արյուն եւ կրակ եւ ծխի մարախուղ արեգակը խավար կդառնա եւ լուսինը արյուն տիրոջ մեծ եւ երևելի օրը դեռ չեկած եւ կլինի ամեն ով որ տիրոջ անունը կկանչի կփրկվի ամենը ուշադրություն դարձրեք որ Տիրոջ հոգու թափելու նպատակը ո՞րն է, որ մարդիկ, որ ինչ պիտի մարգարյանան Աստծո գործերի մասին, ինչ տեսիլքներ պետք է տեսնեն Աստծո գործերի մասին, Աստծո Սուրբ Հոգու առաջնորդության մասին, ոչ թե նրա մասին, որ նրա համար է այդ գերբնական բանը դրսևորումը Սուրբ Հոգու, որ մարդը մտածի, որ ինքը, չգիտեմ, սուպեր է, այլ նրա համար, որպեսզի մարդիկ ճանաչեն Հիսուսին, ամեն, որտեղ ասում է, ով որ Տիրոջ անունը կանչի, նա պիտի փրկվի, սիրելիներս։ Ես հավատում եմ, որ հիմա այն ժամանակն է, որ Աստծո ժողովուրդը ավելին քան երբևէ պիտի կենտրոնանա Աստծո վրա, Աստծո խոսքի վրա, եւ մենք Սուրբ Հոգով առաջնորդվենք, մեզ այսօր Սուրբ Հոգու առաջնորդությունն է պետք, մեր կյանքի բոլոր բնագավառներում Սուրբ Հոգու առաջնորդությունը, ամեն սիրելիներս, հիմա ինչի համար եկավ Սուրբ Հոգին, նպատակը, առաջին նպատակ, ամենագլխավորը, որ վկայի Հիսուսի մասին, առաջինը Սուրբ Հոգին քեզ է վկայում, երբ դու կարդում ես խոսքը, նա քեզ առաջնորդում է, օգնում է, միտքդ բացում է, հայտնություն է տալիս, որ դու ճանաչես ով է Հիսուսը, ինչ է նա արել, ինչի համար է նա եկել, ամեն, մենք չենք կարող Հիսուսին ճանաչել առանց Սուրբ Հոգու օգնությանը, եւ հաջորդը, Սուրբ Հոգին ուզում է մեր ներսում Հիսուսի բնավորությունը կերտել, նա օգնում է, Սուրբ Հոգին տալիս է նոր ծնունդ, վերստին ծնունդը տալիս է Սուրբ Հոգին, դա աննկատելի է, բայց դա իրական է, երբ դու Հիսուսին քո կյանքի մեջ ես կանչում, քո ներսում նոր մարդ է ծնվում, ու այդ նոր մարդը պետք է հասունանա, Հիսուսի նման լինի, ամեն, ու Սուրբ Հոգին դրա մեջ օգնում է այդ հարցում, որտեվ Սուրբ Հոգին է քեզ տալիս կերակուրը, հայտնություն Աստծո խոսքից, նա է քեզ առաջնորդում, նա է քեզ մխիթարում, նա է քեզ զորացնում։ Սուրբ Հոգին գլխավոր տեսուչն է Աստծո եկեղեցում, նա գլխավորն է, նա է մարդկանց հավաքում Հիսուսի շուրջը,
Ամեն։ Գիտեք, մենք կարող ենք մտածենք, ես վկայեցի ես մեկին ու նա փրկվեց։ Այո, Սուրբ Հոգին գործածում է քո շրթունքները, գործածում է քո ձայնը, գործածում է քո բնավորությունը, քո սրտացավությունը, բայց այդ ամենը դու անում ես Սուրբ Հոգու հետ միասին, ու նա է բերում, նա է տալիս փրկություն։ Ամեն, եկեղեցին չի փրկում, մարդը չի փրկում, Աստված է փրկում իր Սուրբ Հոգով։ Մեղավոր մարդուն դարձնում է արդար, լիովին ուրիշ էություն է ստեղծում։ Հիսուս ասել է, հոգուց հոգի է ծնվում, մարմնից մարմին, մարդուց մարդ է ծնվում, հոգուց հոգի է ծնվում, ամեն։ Սիրելիներս, Աստծո խոսքի համաձայն մենք բոլորս նոր մարդ ենք Քրիստոսում, ու Սուրբ Հոգին քո մեջ է, որ օգնի քեզ օրեց օր դու նմանվես Հիսուսին, օրեց օր նմանվես, ամեն, որ դու զորանաս, որ կարողանաս ամեն օր ինչ որ մեկին պատմել Հիսուսի սիրո ու բարության ու ողորմության մասին։ Գիտեք, օրերը շատ արագ են անցնում, օրերը չար են, ու ասեմ ձեզ, ժամանակն էլ հիմա արագ է անցնում։ Գիտնականները ասում են, որ հիմա երկրագունդը ավելի արագ է պտտվում, այսինքն մենք 24 ժամ ունենք, բայց ավելի քիչ է, ամբողջական 24-ը չէ, արագ է գնում ամեն ինչը, ու մենք դա նկատում ենք։ Ժամանակները արդեն ավարտվում են, ու մենք ինչպես Աստծո ժողովուրդ, մենք կանչված ենք, որ մենք Հիսուսի մասին վկայենք։ Զորության նպատակը դա է, որ քեզ օգնի ու քո միջոցով օգնի ամենին, ամեն։ Ու ես այսօր մի բան եմ ուղղակի խնդրում Աստծուց, թե ինձ համար, թե բոլորիս համար, որ Սուրբ Հոգին բորբոքի մեր սրտերը իր կրակով, ինչպես երգում ենք, իր կրակով բորբոքի, որ մեզ բարձրացնի հոգևոր մակարդակի վրա, բնականից մեզ բարձրացնի, որ մեր բնական, մենք ապրենք ոչ թե բնական աչքերով այդ աչքերով առաջնորդվելով, այլ գերբնական աչքերով, ամեն, որ մենք կարողանանք շատ մարդկանց Հիսուսի մասին վկայել։ Սա շատ կարևոր է, սիրելիներս, սա շատ կարևոր է, որովհետև մենք Աստծո ժողովուրդը, մենք չենք գալիս ծառայությանը, մենակ լսենք այն խոսքը, որը մեզ շատ հորդորում է, ոգևորում է, այսպես էմոցիաներով լցված, որ գնանք տները։ Հաճախակի էմոցիաները ինչպես գալիս են ոգևորում, այդպես էլ շուտ գնում են մեզանից։ Էմոցիաները մեզ չեն օգնում առաջ գնալ։ Այո, ոգևորվում ենք մենք, բայց մեզ օգնում է Աստծո տեսիլքը։ Մեզ օգնում է այն Տիրոջ կոչումը, որը բոլորին տվել է, որ մենք մարդկանց աշակերտ ենք, որ մենք մարդկանց աշակերտ ենք, ամեն, ոնց եք, լավ եք։ Ես գիտեմ, որ Սուրբ Հոգին մեզ հետ աշխատում է, որ իր առաջնայնությունը լինի մեր առաջնայնությունը, ամեն, ինչ է անում Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին նորոգում է մեր կյանքերը, նա բացում է Աստծո խոսքը մեզ համար և Աստծո խոսքով նորոգում է մեր կյանքը։ Հիշիր այն պահերը, երբ այն բանը, որը փակ էր, բացվել է, ոնց է ոգևորվել քո կյանքը, ոնց է փոխվել քո կյանքը, Սուրբ Հոգին դրա մեջ մեզ օգնում է ու նորոգում է։ Նա նույնպես եկել է, որպեսզի մեզ խրատի ու մեզ հանդիմանի։ Ու ինչ լավ է, որ Սուրբ Հոգին է, չէ, մեզ խրատում։ Շատ լավ է, որ մենք ունենանք լսող ականջ, Աստծո խրատը լսող ականջ։ Երբ նա մեզ հանդիմանում է, մենք ենթարկվենք այդ հանդիմանությանը, որովհետև հանդիմանությունը, ասում է, ընդունում են իմաստուն մարդիկ, բայց այն մարդիկ, որ իմաստուն չեն, նրանք անարգում են հանդիմանությունը։ Ամեն, Սուրբ Հոգին օգնում է մեզ, ինչու է հանդիմանում, օգնում է, որ մենք հասկանանք ինչը ճիշտ չէ և ինչն է ճիշտը, որը ճանապարհը սխալ է, որն է ճիշտը, ամեն, որով մենք գնանք։ Եվ նույնպես, երբ դու բարեխոսում ես, Սուրբ Հոգին հանդիմանում է այս աշխարհի մարդկանց, հանդիմանում է։ Ու գիտեք, մեզ ավելի շատ պետք է հայտնել մարդկանց սերը և բարեխոսել իրանց համար ծածուկ տեղը, բայց Սուրբ Հոգին իրանց հետ կաշխատի։ Մեր գործը չի մարդուն ասել, որ դու մեղավոր ես ու դու գնում ես դժոխքը։ Աստված այդպես չի վարվում։ Աստված հայտնում է իր սերը և
շատ քաղցր հանդիմանում եմ մարդկանց, որ մարդիկ ինչպես Պետրոսի քարոզի ժամանակ ասեն, բա մենք ինչ անենք հիմա։ Մենք հասկացանք, մենք մեղավոր ենք։ Մենք գնում ենք դեպի կորուստը, բա մենք ինչ անենք։ Ու Պետրոսը ասեց, ապաշխարեք, ձեզանից ամեն մեկը եւ մկրտվեք Սուրբ Հոգով, որտեղ դա Աստծո պարգևն է։ Ամեն։ Սուրբ Հոգու մկրտությունը նրա համար չէ, որ մենք ուղակի լեզուներով խոսենք ու ասենք, դե ես հոգին ունեմ։ Դու Աստծո հոգին ունես ինչ նպատակի համար։ Ուղակի ինչպես թանգարան պահես դա, թե որ նրա հետ համագործակցես, որ նրան ճանաչես, որ երբ նա քեզ առաջնորդում է, դու գնաս։ Ամեն։ Երբ նա քեզ սովորեցնում է, որ դու լսես, ասում են, չէ, ասողին լսող է պետք։ Այսօր Աստված ուզում է լսող ականջներ, որտեղ Աստված միշտ ուզում է մեզ հետ խոսել։ Ամեն։ Սուրբ Հոգին միաբանության մեջ է բերում։ Նա օգնում է, որ մենք լինենք միաբանության մեջ։ Սիրելիներս, ամեն մի հարաբերություն, որտեղ բացակայում է միաբանությունը, որտեղ կա անհաշտություն, որտեղ մարդիկ իրար չեն հասկանում, որտեղ մարդիկ ամեն մեկը իր ճիշտն է փնտրում, դա խոսում է դրա մասին, որ մարդիկ հնազանդ չեն Աստծո հոգուն։ Մենք պետք է սովորենք Սուրբ Հոգու հետ միասին լինել միաբան, առաջինը Աստծո հետ եւ երկրորդը մեկը մյուսի հետ։ Ամեն։ Կարող է ինչ որ բան քո դուրը չի գալիս, բայց դա Աստծո ճշմարտությունն է։ Ինչ պիտի անես, պիտի խոնարհվես ու միաբանվես Աստծո ճշմարտության հետ, որ քեզ լավ լինի։ Ամեն։ Այսօր Սուրբ Հոգին հիասքանչ գործ է անում բոլոր եկեղեցիներ, որտեղ բացում է մարդկանց միտքը, որ ամեն մի եկեղեցին տարբեր հավատացյալներ, բոլորը Քրիստոսի մարմնի անդամներն են։ Ամեն, որ մենք կարողանանք սիրել իրանց, որ կարողանանք հանդուրժել, որ երբեք թույլ չտանք մեզ, որ ասենք, ճիշտը մենք ենք, նրանք սխալ են։ Ամեն մարդ, որ կանչում է Հիսուս Քրիստոսի անունը, նա արդեն փրկված է։ Նա Քրիստոսի մարմնի անդամն է, սիրելիներս, ու մենք պետք է այդ բոլոր բաները գիտակցենք։ Հալելույա։ Եվ ինչպես Հիսուսը ասում է, որ երբ գա Սուրբ Հոգին, նա պիտի հայտնի ճշմարտությունը ու ճշմարտության մեջ հաստատի։ Ինչու մեզ պետք է ճշմարտությունը, որտեղ աշխարհը գտնվում է ստության մեջ։ Դուք նկատել եք դա, որտեղ աշխարհի տիրակալը ստության հայրն է ու մարդասպան է։ Նա է աշխարհի տիրակալը։ Մենք Սուրբ Հոգին արել ենք ու նա մեզ օգնում է, որ մենք այս ստերի մեջ կարողանանք զանազանել ու իմանալ որն է Աստծո ճշմարտությունը, ինչ որ իրավիճակի համար, ինչ որ քո կյանքի համար, եկեղեցու մասին, որ դու դրա մեջ հաստատ լինես։ Ամեն։ Մենակ մի ճշմարտություն կա, ու այդ ճշմարտության անունը Հիսուս Քրիստոս է։ Ճշմարտությունը պրոստը փիլիսոփային չէ, դա անձնավորություն է, որի հետ երբ դու հանդիպում ես, ճանաչում ես, այդ ճշմարտությունը քո ներսում արդեն ձևավորվում է։ Ամեն։ Եղել է պահեր, որ ամենասկզբից, երբ ես մի եկեղեցի այցելում, իմ ընկերները մեկ ուրիշ տեղ են այցելում ու ամեն մեկը ասում էր ճիշտը մենք ենք, դու մոլորված ես, դու այսպիսին ես, դու այնպիսին ես, ու ես ճիշտն ասած սիրում եմ բոլոր այդ մարդկանցել, որտեվ իմ ընկերներն էին։ Ու մի անգամ ես այդպես էլ խնդրեցի ու ասեցի, Տեր իմ Աստված, իմ գլուխը այսպես պտտվում է։ Ամեն մեկը ասում է ճիշտը ինքն է։ Վերջը ով է ճիշտը։ Որտեղ ես գնամ, որ չմոլորվեմ։ Երևի ամեն մի մարդ էլ այդպես մտածում, ասում է, այնքան համայնքներ կան, ամեն մեկ ասում է ինքն է ճիշտը եւ այլն։ Ես էլ այդպիսի իրավիճակի մեջ եմ, ու գիտեք, Սուրբ Հոգին, որ ուղարկված է, ինչպես օգնական, ինձ պարզ ասեց գնա այնտեղ, որտեղ կասեն, որ Հիսուսն է ճիշտը։ Ամեն։ Ու ես այդ տեղը գտա, սա այստեղն է, որտեղ ասում են, որ Հիսուսն է ճիշտը։ Ամեն։ Ու ես հավատում եմ, որ երբ դու այս ամբիոնից լսում ես Աստծո խոսքը, քո սրտում դու վկայություն ունես, որ դա ճշմարտություն է։ Ամեն, որտեղ Սուրբ Հոգին ասում է, սա ճիշտ է։ Մենակ այս ճիշտը դու պետք է կարողանաս կատարել։ Սա,
որովհետև Սուրբ Հոգու հետ համագործակցության մեջ մեզ ինչ է պետք, մեզ պետք է հնազանդություն։ Ամեն, ու խոսքը Հռոմեացիներ ուղերձներում գրված է, որ նրանք, ովքեր Սուրբ Հոգով են վարվում, նրանք են Աստծո որդիները։ Նրանք, եթե մենք այսպես ասենք, ով որ Աստծո որդի է, նա պետք է Աստծո Հոգով վարվի, նա պետք է Աստծո Հոգով վարվի, ոչ թե ատելության հոգով, ոչ թե հպարտության, ոչ թե նախանձի հոգով, հա, ոչ թե ուրիշի մասին բամբասելու հոգով, որովհետև այդ բոլորը դա դիվային ներկայություն է, բայց ասում է Աստծո հոգով վարվի, Աստծո հոգով առաջնորդվի։ Մեր կյանքում ամեն իրավիճակ կարող է լինի, ամեն, կարող է քեզ չհասկանան, քեզ վիրավորեն, անարդար ձևով եւ այլն, բայց քո պատասխանատվությունը ինչպես Աստծո որդու վարվել Աստծո հոգով, արձագանքել Աստծո հոգով, ամեն, այն ժամանակ դու կլինես հաղթող։ Ամեն սիրելիներս, հիմա ես ուզում եմ ավարտել իմ խոսքը սրանով, որ Սուրբ Հոգու ինչ է տալիս մեզ Սուրբ Հոգու մկրտությունը։ Պարզ Հիսուս ասեց, տալիս է զորություն։ Հարց է, բայց ինչու երբեմն մենք զգում ենք, որ մենք թույլ ենք, որ մենք անկարող ենք, ինչու՞մն է բանը։ Ես ասեմ ձեզ, որ Սուրբ Հոգու մկրտությունը մեկ անգամ է մարդը վերապրում, մեկ անգամ, բայց Սուրբ Հոգու լեցունությունը մենք պետք է անընդհատ դրա մեջ լինենք, որ մենք լցվենք Սուրբ Հոգով, ամեն։ Ոնց ենք մենք լցվում Սուրբ Հոգով, ոնց ենք լցվում։ Խոսքը այդպես է ասում, որ ով որ հավատում է Հիսուսին, իր ներսից, իր հոգուց, այո, կենթանի ջրերի գետեր են հոսում, կենթանի ջրերի գետեր են հոսում, ու դա Հիսուս ասեց Սուրբ Հոգու մասին, ամեն։ Հիմա հարց, երբ են հոսում այդ ջրերը, երբ են հոսում, երբ դու ծարավ ես ու դու ուզում ես մի բաժակ ջուր, բայց քո խողովակը փակ է, որտեղից, ինչ դու պիտի անես, որ ջուրը վերցնես եւ խմես, դու պիտի բացես, այդ բացելու process-ը դա քո աղոթքի պահն է, ամեն, ոնց ենք մենք լցվում Սուրբ Հոգով, առաջինը, երբ մենք սկսում ենք փառաբանել Տիրոջը, երբ մենք սկսում ենք նրան մեծարել, դա ամենահաճելի բանն է Աստծուն, Սուրբ Հոգին մեզ լցնում է, որպեսզի մենք կարողանանք հանդիպել Աստծո հետ, որպեսզի մենք կարողանանք իրան տեսնել, ու մենք լցվում ենք Սուրբ Հոգով, ամեն, դա մեկ ճանապարհն է, երկրորդը, երբ մենք խոսում ենք լեզուներով ու ուղղակի աղոթում ենք ու բացում ենք այդ խողովակը, այն ժամանակ կենթանի ջրերը հոսում են, ամեն ու ազատում են քեզ, մաքրում են ամեն խցանումից, ամեն ախտոտությունից, ամեն անմաքրությունից, ամեն բանից, որի մասին դու անգամ գաղափար չունես, որ դա քո մեջ կա, Սուրբ Հոգին մաքրում է, դրա համար ինչ պետք է անել, պետք է բացել, ամեն, պետք է բացել, զորությունը երբ է ազատագրվում, երբ ջրերը շարժվում են, երբ ջրերը, հոսանքը ոնց է ձևավորվում, երբ ջրերը շարժվում են, ու այդ գիդրոէլեկտրակայանի բաները, հոսանքը, զորությունը սկսվում է արտադրվել, երբ ջրերը շարժվում են, երբ դու սկսում ես, գալիս ես Տիրոջ առաջ, ու սկսում ես նրա հետ շփվել, ջրերը շարժվում են, ամեն, քո մեջ գերբնական կենթանի ջրերի աղբյուր կա, այդ ջրերը քեզ տալիս են ազատություն, այդ ջրերը քեզ տալիս են ուրախություն, այդ ջրերը բերում են մեզ բժշկություն, մեզ պետք է թույլ տալ, որ այդ ջրերը տանեն մեզ, ամեն, տանեն մեզ, սիրելիներս, իզուր չէ, որ մենք խոսում ենք այդ օտար լեզուներով, այդ նոր լեզուներով, դա ուղղակի նրա համար չէ, որ խոսենք, այլ նրա համար է, որ համագործակցենք Սուրբ Հոգու հետ, որ գերբնական բաները սկսեն դրսևորվել, ամեն, ուզում ես, որ քո միջոցով մարդիկ բժշկվեն, սկսի աղոթել լեզուներով, սկսի միաբանվել երկնքի հետ, սկսի Տիրոջը փառաբանել, գոհությունը բերում է Աստծո ներկայությունը, մենք այդ լավ գիտենք, մենք շատ լավ բաներ գիտենք, մեր եկեղեցին լավ սովորած է, ու մենք պետք է լինենք շատ լավ
կատարելու մեջ էլ, սիրելիներս, ամեն, ուզում ես, որ քո տան մեջ մթնոլորտը փոխվի, միացրու, բացիր այդ կենթանի ջրերի հոսքը, ուզում ես, որ քո ինչ-որ մի բարեկամը փոխվի, ասա Տեր, ես խնդրում եմ, օգնիր ինձ աղոթել այդ մեկի համար, թույլ տուր, որ Սուրբ Հոգին բարի խոսի, ամեն, ու անպայման Սուրբ Հոգին իրան կդիպչի, իր կյանքը կփոխվի ու ինքը կգա Տիրոջ մոտ, ամեն